Rubik! Rubik! Շուտ արա այսօր արսանիկ ունենք, Էդվին Սարիների արսանիկն է, շուտ արա! Բայ! Շուտ արա Rubik! Մեկը չոր ակտիվի Rubik! Դա բաբա գել է! Մեկը, ծկանի անգա պետք է քեզ ասեմ, լեզուս մազդուս եկավ, շուտ արա! Ստրեսը սպանում է ինձի, շուտ արա! Իմ գործս 5 րոպա գործա։ Rubik մազերս ինչ եմ, չատրիս մեջտե անեմ սենցի, թե սենցի մնա։ Թե հավակեմ մազերս վրև սենց, ինչ ես ասում։ Աջան է սիրունը, ծախան է սիրունը, մեջտե լան է սիրունը։ Ինձ է վանգիստ է ստենց արա։ Ենի լուջ աստված ոչանի մարդկեզանիս մետ խորուրդ ու զեննա, աստված ոչանի։ Վերկաս մետ ես կարտի մեջ վուրիդիներ չեմ ճարում, տես որդ են, փողել պետք է դնենք, շուտ արա, շուտ արա, շուտ արա, շուտ արա, շուտ արա, մերնում եմ էլ, շուտ արա։ Rubik, ասեմ փող կամոտը չէ, որ դնենք կարտիներս։ Հավաբամ ունեմ։ Մտածեր իմ $400. Ինչքան? Այսինքն ինչ? $400, $400. Էլ քո խասիստունը գոլ արավ։ Ուրբան դա մագի երկնքից փողա թափում իմ գլխին։ Ամոթա, Սարինեն էլ մեն հորեղբորս թորի աղջկա, քվոր երեխեն, Էդվինն էլ քե բանից այդ վարուժենց տղենա։ Ա, իշքան մոտ բարեկամի։ Պատիվներս կեթա գիշտ դնենք, այսինքն ինչ։ Յանի Rubik ձեր քաշի, ես ասում եմ 400 ասա օքեյ, լավ։ Իմ փեշարխունս այդ մա բրև խնդրում եմ։ Դու մեզ 4 քարի կնես ասես, ինչ ուզում ես կանեմ։ $400 գնե։ Հա գոր միխպի, հա գոր միխպի։ Բայ Rubik, ենքա գոր խփարես լակը լրիվ կսվավ շորերից, ինչ դեմ ասա, ա։ Շուտարա, շուտարա, բերկա շորերի թաքի է լուջ, լուջ ուշացանք, շուտարա։ Ծախուշ, ա։ Պատրաստ եմ։ Էս ինչ ես հակի այ մարդ։ Յանի, ինչն է։ Մեկս մետ պապիոն կողպի, շուտ արա։ Սիրուն գրավատը ձերքաշի։ Քեզի վեյթերի էտ սխալ գբրնեմ, բերկաց։ Բաբա ուր եմ վեյթերի էտ սխալ բրնումի։ Միթե նորտարի է կանաշ գրավատը սկսես, ինչ գրավատը։ Այսինք ինչ։ Մեկս փոխի շուտ արա, մի գնը ներվերից մետ, շուտ արա։ Շուտ արա, Rubik ուշացանք, շուտ արա։ Ես քո ինչն եմ ասել, նոր եմ պիտի փոխվեմ։ Հիմա ես շատ լավ եմ, էլ, հա, խոշ եկա, կարող եք եթանք, արի եթանք։ Ռաբանի եմ ծախուշ, արի եթանք, գժվացրերս ինձ, եթանք, մենակ եթանք։ Հիմա տեսի սիրուն մարդելար, եթանք Rubik, եթանք շուտ արա ուշացանք։ Ամեն անգամ ես սենթերպիս պիտի շլակենք տուն բերենք։ Լավը Rubik չելի քի ամեն անգամ ես սենթերպիսի վրա որ խփես։ Ոս գերակոր մեկ քիչ չէր, միսը քարդի կտոր էր։ Մատ դի ծամիր ուղի պետք է ադամնաբուժի մոտ եթայր։ Օմիսը խելի չոր էր։ Երկիչի ծենսկի ծեն չեր։ Հայն մերուն էֆտեզահ է, էֆտեզահ։ Հա։ Ասում եմ դյարի կնգան տեսա կարճ փեշեր, ակե կարծմեր երեկվա 18 տարեկան աղջիկն է։ Էդ էլ կարծում եմ երեկվա դիժերեխեն է հա, իմանում եմ միշտ կարճ փեշ ակնում։ Ինչ խմանք ենգան ենգալ, ոչ չեր պատում։ Կարծեմ ուղի է ջուրին խառնե ծախկուշ։ Գործեմ շարբաթեր ասլա։ Ես էլ լրիվ դիշեր խմերեմ ենգոր նա ենգոր։ Լավ Rubik, քիչ մարդկանց հետևից խոսա, շուտ արա պետք է շորս անեմ խեղդումը։